այսօրվա ձեր մրցակցության պայմաններում այն ընկերությունները կշահեն, ովքեր որ ներդրումներ ունենան իրենց աշխատակիցների վերապատրաստման մեջ։ Որևէ մարզային մասնաճյուղում, թե մայրաքաղաքում Commerzbank-ն իր հաճախորդների համար հավասար բարձրակարգ սպասարկում է պահանջում իր բոլոր աշխատակիցներից։ Բանկն արդեն ավելի արդյունավետ կֆինանսավորի առևտրի բիզնեսը։ Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկը վերապատրաստել է Commerzbank-ի 125 աշխատակցի Introduction to Trade Finance ծրագրով։ Առցանց դասընթացներից հետո բարձր արդյունքներ ապահովելու համար Commerzbank-ները ստացել են Եվրոպական բանկի միջազգային որակավորման անհատական սերտիֆիկատները։ Իսկ դասընթացներին մասնակցության աննախադեպ թվի ու գրանցած հաջողությունների համար Trade Finance համաժողովին Commerzbank-ի թիմն արժանացել է գերազանցության միջազգային մրցանակին, այն հանձնվել է Բելարուսում։ Հաճախ բանկը վերապատրաստման հնարավորություն է տալիս նաև իր հաճախորդներին։ Ծրագիրը մշակվել է Եվրոպական բանկի, բանկային կոմիտեի և առևտրի միջազգային պալատի համագործակցության արդյունքում և գործում է 2010 թվականից։